Որցակիցը փորձավ էր խաղը մտնելուց շատ բարձր էր դեմբը, փորձեցի համակերպվել դեմբի հետ, սկզբից մի փոքր դժվար էր, բայց մի քանի րոպեից դարձավ հարմար։ Դե միշտ էլ դժվար է, երբ որ բարձրելուց ես փոխարինվում, պետք է խաղ վերցնես քո վրա, և փորձեցի խաղ վերցնել ինձ վրա, ստացվեց ինչ-որ չափով։ Շատ ուրախ եմ վերջին բարգային թիմին օգնելու համար, ճիշտ է չհաղթեցինք, բայց չպարտվեցինք էլ։